Epicentron գրադրական ծրագրի գլխավոր թողարկումն է եթերում բարի երեկո։ Մեր թողարկման մեջ կարող եք դիտել Լայնաճակած սադրանք Ադրբեջանի կողմից շփման գծի տարբեր հատվածներում ծայր առած բախումները ուղեկցվել են մարդկային կորուստներով։ Հաճելին օգտակարի հետ զուգակցելու նրբարվեստը կամ ուսումնական ամառը Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում։ Այսօր նշվում է հայության երաժշտական այցեքարտի Սուսերով բարի հեղինակ Արամ Խաչատրյանի ծննդյան օրը։ Գառնիի երկրաֆիզիկական դիտարանի երկրորդ ծնունդը։ Դեֆորմացվող Երևան կամ քաղաքաշինական անգրագիտության հետևանքները։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի մամլոցարայությունից հայտնում են, որ հունիսի 5-ի լույս 6-ի գիշերը ժամը 14:15-ի սահմաններում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի հարավային հատվածում հորադիզի ուղղությամբ հակառակորդի հետախուզական դիվերսիոն խմբի կողմից ձեռնարկվել է պաշտպանության բանակի մարտական դիրքերից մեկը ներթափանցելու հերթական փորձ։ Ղարաբաղյան ուժերի առաջապահ ստորաբաժանումները կանխել են հակառակորդի դարանակալ գործողությունը։ Մարտի բռնվելով ազերիների հետ նրանք դուրս են շպրտել վերջիններից դեպի ելման դիրքեր։ Ծավալված փոխհրաձգության ժամանակ հակառակորդին հասցվել է նշանակալի կորուստներ։ Պաշտպանական մարտերի ընթացքում կորուստներ է ունեցել նաև հայկական կողմը։ Ադրբեջանական դիվերսիոն խմբի վնասազերծման ժամանակ զոհվել է կրտսեր սերժանտ Վարդան Ռոբերտի Օհանյանը։ Վիրավորվել են շարքային զինծառայողներ Արայիկ Գեղամի Մավրեյանը և Վոլոդյա Յուրայի Ծատրյանը։ Նշենք, որ սա ադրբեջանական բանակի կողմից հայ-ադրբեջանական և Ղարաբաղի ադրբեջանական սահմանահատվածներում միայն հունիս ամսվա ընթացքում իրականացված 4-րդ հետախուզական դիվերսիոն գործողության փորձն է։ Տավուշի մարզի Չինարի և Բերթավան գյուղերի մոտ տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ ադրբեջանական դիվերսիոն խմբերի կողմից ձեռնարկված հարձակումներից հետո հայ-ադրբեջանական սահմանին իրավիճակը շարունակում է մնալ ծայրահեղ լարված։ Երեկ կեսօրին հակառակորդը անընդ մեջ գնդակոծել է Մովսես գյուղի մոտ գտնվող հայկական դիրքերը։ Գյուղի բնակիչները ողջ օրը անց են կացրել կամ տներում, կամ նկուղներում, ավազով լի պարկերի պատնեշների հետևում։ Իսկ ահա գիշերը ժամը 4-ի սահմաններում ադրբեջանական զինուժը հարձակում է ձեռնարկել Կոթի գյուղի Բերձենբուլաղ հենակետի վրա, որը գտնվում է ներկա պահին ադրբեջանի տարածքում գտնվող հայկական Սուրբ Սարգիս եկեղեցու դիմաց։ Հարձակումները հաջողությամբ հետ են մղվել։ Հայկական կողմից զոհեր և վիրավորներ չկան։ Երեկ ժամը 5:30-ի սահմաններում Տավուշի մարզի Այգեպար գյուղում ադրբեջանական կողմը կրակահերթ է բացել Կարմիր Խաչի աշխատակիցների մեքենայի ուղղությամբ, ովքեր հունիսի 1-ին Թշնամու հերթական կրակահերթից վիրավորված գյուղացուն տեսակցելու համար գյուղ էին այցելել։ Այս մասին այսօր լրագրողներին հայտնել է Երևանի Պետական համալսարանի դասախոս Տավուշի մարզի ներքին Կարմիր Աղբյուր գյուղի բնակիչ Ռուբեն Աբրահամյանը։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Երևանյան գրասենյակից Էպիկենտրոնին տեղեկացրել են, սակայն ոչ իրենց վրա չեն կրակել։ Այգեպար Ալի Բեկլի սահմանից այս կողմ դեպի հայկական գյուղ երեկել են կրակոցներ հնչել։ Ըստ տարածված լուրերի այս անգամ կրակել են Կարմիր Խաչի մեքենայի ուղությամբ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Երևանյան գրասենյակի հաղորդակցման ծրագրերի ղեկավար Աշոտ Աստաբացյանը մեզ հետ հեռախոսազրույցում ասաց, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի Երևանյան պատվիրակության աշխատակիցները հունիսի 5-ից 6-ը եղել են Տավուշի մարզում, սակայն իրենց վրա չեն կրակել։ Տավուշի մարզի ներքին Կարմիր Աղբյուր գյուղում ծնված ԵՊՀ դասախոս Ռուբեն Աբրահամյանը այսօր հայտարարել էր, որ Այգեպարում 3:17-30-ի սահմաններում հնչած կրակոցները ուղված են եղել գյուղ այցելած Կարմիր Խաչի կամավորների վրա։ Կարմիր Խաչի ներկայացուցիչները եկել էին Այգեպար գյուղ, որպեսզի ծանոթանան, թե ինչպես է եղել դեպքը ամսի 1-ին, և վիրավորել են գյուղացուն, և հենց գյուղի մեջ Կարմիր Խաչի ներկայացուցիչների վրա կրակ է բացվել ադրբեջանական կողմից։ Նրանք պլանավորված է եղել, որ պիտի այցելեն վիրավոր գյուղացուն, այդ կրակոցներից հետո այդ ամեն ինչ ոնց որ կասեցվել է և հետագա ընթաց չի ստացվել։ Տավուշի մարզի սահմանամերձ գյուղերում ապրուստի հիմնական միջոցը հողն է, բայց նույնիսկ այդ հողը մշակելն ու ստացածով ապրելը դժվարին է։ Պատճառը ոչ միայն Թշնամու գնդակի վտանգն է, այլև այն հարկը, որ սեփական պետությանն են վճարում, շատ հաճախ սեփական կյանքը վտանգելու գնով։ Մի կերպ քաշակ հույսին ապրում ենք։ 3 դպրոցական երեխա ունեմ, ամեն օր գալիս են տետրի փող, խոսքի, գրքի, դասակ գրքի փող։ Գյուղացին աշխատանք չունի, որ դիստա, գոնե պետությունը,
այդ հարցերում գրքերի հարցում հոգացություն չի ցուցաբերում 187 կիլոմետր է ձգվում Տավուշի մարզի սահմանն Ադրբեջանի հետ կրակոցներ հակառակորդի հենակետերից հնչում են գրեթե ամեն օր պատերազմը Տավուշի տարածաշրջանի բնակիչներին չխեղճացրեց ասում են ներքին կարմիրախբյուրցի Ռուբեն Աբրահամյանը շատ հողեր որոնք սահմանից մի քիչ ավելի հեռու են հարբում են պետության կողմից սոցիալական խնդիր առաջացնելով նաև այնտեղ ասենք հենց սահմանամերձ գյուղերում խանութներում շատ մարդիկ որոնք փորձում են ինչ-որ ձևով լրացուցիչ ֆինանսական միջոց ապահովել այնպիսի հարկերի տակ են դրվում որ նրանք ստիպված իրենց գործունեությունը կասեցնում են Հիմա, երբ սահմանամերձ գյուղի բնակիչը ստիպված է մի կողմում դիմակայել թշնամու ոտնձգություններին, մյուսում սեփական սոցիալական հոգսերին, նրա համար ավելի ու ավելի դժվար է դառնում իր երեխայի ապագային հույսով նայելը։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների առաջիկա հանդիպման ժամանակ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման նոր մոտեցում կառաջարկվի։ Այսօր Բաքվում կայացած մամուլի ասուլիսում հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Հիլարի Քլինտոնը։ Մենք ցանկանում ենք որքան հնարավոր է շուտ հասնել խաղաղության։ Փարիզում կայանալիք հանդիպմանը մենք հակամարտության լուծման նոր մոտեցում կառաջարկենք։ Խնդրի լուծումը պետք է գտնվի։ Հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Հիշեցնենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների եւ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահաների հերթական հանդիպումը տեղի է ունենալու հունիսի 18-ին Փարիզում։ ԵԱԿ-ի գործող նախագահ Իռլանդիայի փոխվարչապետ եւ արտաքին գործերի նախարար Էյմոն Գիլմորը հաջորդ շաբաթ այցելելու է Հարավկովկասյան տարածաշրջան։ Այցի շրջանակներում Գիլմորը հանդիպելու է Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների եւ քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ։ ԵԱԿ-ի գործող նախագահը հունիսի 11-ից 12-ը լինելու է Երևանում, 12-ից 13-ը Թբիլիսիում, 13-ից 14-ը Բաքվում։ ԵԱԿ-ի տարածաշրջանում սարեցված հակամարտությունների կարգավորման գործում առաջընթացի ապահովումը իռլանդական նախագահության առաջնահերթությունն էր։ Այսի ընթացքում գործող նախագահը անդրադառնալու է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացին, վրացական հակամարտության խնդրին և ԵԱԿ-ի հետ համագործակցության հեռանկարներին, նշվում է կառույցի լրատվական ծառայության տարածած մամուլի հաղորդագրությունում։ Հայ-ադրբեջանական շփման գծում տեղի ունեցող վերջին դեպքերին է անդրադարձել նաև Հայաստանի Հանրապետության նախկին արտգործնախարար, ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության նորընտիր պատգամավոր Վարդան Օսկանյանը։ Facebook-ի իր էջում Վարդան Օսկանյանը գրում է. Հայ-ադրբեջանական շփման գծում վերջին դեպքերը մտահոգիչ են։ Առավել մտահոգիչ է, որ դա տեղի է ունենում մի ժամանակ, երբ տարածաշրջանում է Ղարաբաղյան հարցի միջնորդ երկրներից մեկի Միացյալ Նահանգների պետական քարտուղարը։ Առհասարակ 94 թվականից զինադադարի պահպանմանը նպաստել է երկու բան. առաջին՝ բանակցություններում հարցի կարգավորման իրական հեռանկարը, երկրորդ՝ շփման գծի երկու կողմերում ռազմական հավասարակշռությունը։ Սահմանային միջադեպերը միշտ էլ առավել հաջողակի են եղել հատկապես այն ժամանակահատվածներում, երբ կա խնդրի բանակցային կարգավորման հեռանկարն է խարխլվել կամ երբ շփման գծի որոշ հատվածներում հակառակորդին թվացել է, թե առավելություն ունի։ Այսօր հիմնական մտահոգությունը այն է, որ Ադրբեջանը մի կողմից իր առաջ քաշած անիրատեսական, մաքսիմիլիստական պահանջներով է կորցնում իր հարցի խաղաղ կարգավորման հեռանկարի նկատմամբ հավատը, մյուս կողմից ռազմատենչ հայտարարությունների և սպառազինությունների վրա մեծ ծախսերի արդյունքում սկսում է հավատալ իր ռազմական առավելությանը։ Ահավասիկ այս երկուսի համադրման մեջ է վտանգը։ Հայկական կողմը և դիվանագիտական և ռազմական առումով պետք է համարժեք պատասխան տա, որպեսզի Ադրբեջանը պատրանքներին չտրվի, գրում է Օսկանյանը։ Շարունակվում է նախագահ Սերժ Սարգսյանի պաշտոնական այցը Ճապոնիա։ Հանրապետության նախագահը այսօր հանդիպում է ունեցել վարչապետ Յոշիհիտո Նոդայի հետ, հանդիպման սկզբում նախագահը նախ ցավակցություն է հայտնել արքայազն Տոմոհիտո Միկասանոմիայի մահվան կապակցությամբ։ Հանրապետության նախագահը և Ճապոնիայի վարչապետը քննարկել են երկկողմ հարաբերությունների զարգացմանն ու տարբեր ոլորտներում համագործակցության ընդլայնման հնարավորություններին առնչվող հարցեր։ Նախագահ Սերժ Սարգսյանը և վարչապետ Նոդայը նշել են, որ երկու երկրների միջև փոխգործակցությունը զարգացնելու մեծ ներուժ կա։ Հատկապես կարևորվել է բնական աղետների կարգավորման, դրանց հետևանքների վերացման ուղղությամբ համագործակցությունը և փորձի փոխանակումը։ Համագործակցության առումով
ճանապարհանկարային են համարվել նաև գյուղատնտեսության և արդյունաբերության ոլորտները։ Ճապոնիայի վարչապետը նշել է, որ իր երկիրը մտադիր է միջազգային հանրության հետ կիսվել ատոմակայանների անվտանգության բարձրացման հետ կապված փորձով, և այդ նպատակով երկուստեք կարևորվել է Ճապոնիայի հետ Հայաստանի համագործակցությունը։ Հանդիպման ընթացքում զրուցակիցները անդրադարձել են նաև միջազգային կազմակերպությունների շրջանակներում երկու երկրների միջև արդյունավետ և փոխաջակցության ոգով զարգացող փոխգործակցությանը։ Նշվել է, որ հայ-ճապոնական քաղաքական երկխոսությունը վերջին շրջանում ակտիվացել է, ինչի վկայությունն է նաև Տոկիոյում Հայաստանի Հանրապետության դեսպանության բացումը, կարևորվել է նաև Հայաստանում Ճապոնիայի դեսպանատան հիմնումը։ Հանդիպման ավարտին նախագահ Սերժ Սարգսյանը և վարչապետ Յոշիհիտո Նոդան ստորագրել են Հայաստանի Հանրապետության նախագահի և Ճապոնիայի վարչապետի համատեղ հայտարարությունը։ Այսօր երեկոյան ի պատիվ նախագահ Սերժ Սարգսյանի Ճապոնիայի վարչապետ Յոշիհիկո Նոդայի անունից տրվել է պաշտոնական ճաշ։ Երկրաֆիզիկական և սեյսմոլոգիական հետազոտությունների համար նախատեսված եզակի գիտահետազոտական կայան Խոսքը մոտ 20 տարի չաշխատող Գառնիում գտնվող երկրաֆիզիկական դիտարանի մասին է։ Մինչ այս տարի դիտարանը գտնվել է Գիտությունների ազգային ակադեմիայի ենթակայության տակ։ Կառավարության մարտի 22-ի որոշմամբ դիտարանը ամրացվել է արտակարգ իրավիճակների նախարարությանը։ Նախարար Արմեն Երիցյանը արտակարգ իրավիճակների նախարարության ստորաբաժանումների ղեկավարների հետ այսօր այցելել է դիտարան, ծանոթացել առկա վիճակին, քննարկել դիտարանի վերագործարկման և զարգացման հեռանկարային ծրագիրը։ Հարավից հյուսիս ձգվող հատուկ նախագծով կառուցված 375 գծամետր երկայնքով գետնախորշը հնարավորություն է տալիս նախադեպը չունեցող պայմաններում երկրաշարժերի կանխատեսման ուղված հետազոտությունների հիմք հանդիսացող չափումներ և գրանցումներ իրականացնել։ Սա միկրոնի ճշտությամբ չափողսարք է և ինքը օգտագործվում է, ասենք, յուրաքանչյուր միլիմետրի միկրոնի ճշտության դեֆորմացիաները չափելու համար, ոչ միայն թունելախորշում, այլ նաև ուրեմն ամբողջ գրեթե տարածքի համար, շատ զգայուն, դուք ինքն եք պատկերել։ Պլյուս դրան ինքը հնարավորություն է տալիս սա օգտագործել, այժմ դու գիտեք, որ օգտագործում է արբանյակային գեոդեզիան, GPS ուրեմն այդ կայանները, նրանց բացարձակ արժեքները բերելու և ընդհանրապես օբսերվատորիայի հենակետային կետի կապելու համար ուրեմն սա օգտագործվում է։ Դիտարանում տեղադրված է նաև աշխարհում եզակի զգայուն դեմոգրաֆ սարք, որը աշխարհում տեղի ունեցող ուժեղ երկրաշարժերի ժամանակ կարող է գրանցել երկրակեղևի ու երկրագնդի առանցքի տատանումները։ 1991 թվականին դիտարանում տեղադրվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների համաշխարհային սեյսմիկ գլոբալ ցանցի IRIS համակարգի կայանը, որը գրանցում է աշխարհում տեղի ունեցող միջին ուժգնության բոլոր երկրաշարժերը։ Ամբողջ ինֆորմացիան կուտակվում աստեղ, ինչպես ես ասեցի, մարդկուսներից ասելու, դա աշխատում է լրիվ ավտոնոմ ռեժիմով, հոսանքի կորուստ, տես խնդիրներ չկա։ Օպտիկական մալուխով դա բարձրանում է, խնդրեմ ձեզ նայեք, ամբողջ ինֆորմացիան բարձրանում է դեպի երկրորդ և ընդեղից արմանյակով ուղարկվում է Վիենայի միջազգային կենտրոն։ Արմեն Երիցյանը շրջել է դիտարանի ամբողջ տարածքով, ծանոթացել բոլոր հնարավորություններին, խորհրդային տարիների ժառանգություն և դրանից հետո ձեռք բերված սարքավորումներին։ Դիտարանը ուսումնասիրությունների և հետազոտությունների տարածաշրջանային գիտական կենտրոն դարձնելու համար անհրաժեշտ է տեխնիկապես հագեցնել ու արդիականացնել սարքավորումները, իսկ դա լուրջ ներդրումներ է պահանջում։ Մենք պետք է կարողանանք աշխատանքներ տանել, որ թվայնացնենք, որ այդտեղ մոտավորապես 20 տարի չի աշխատել, փակ վիճակում է եղել, բայց ժամանակին կոմունիստների ժամանակ, այսինքն խորհրդային միության ժամանակ կառուցվել է այսպիսի դեֆորմոգրաֆներ, այս երկարությամբ շատ քիչ է, բայց ընդհանուր առմամբ և տարածաշրջանում և ընդհանուր աշխարհում կարելի ասել, որ այս երկարությամբ շատ քիչ տեղերում է տեղադրված։ Մենք պետք է այս ուղղությամբ համագործակցենք միջազգային բոլոր կազմակերպությունների հետ, տարբեր երկրների հետ ենք հիմա մենք աշխատում։ Հայաստանը գտնվում է սեյսմիկ առումով անկայուն գոտում։ Բոլորի հուշերում դեռ թարմ է 1988-ի Սպիտակի ավերիչ երկրաշարժը։ Սեյսմոլոգների դիտարկմամբ Երևանին սպառնացող երկրաշարժի ամենամեծ ու վտանգավոր օջախը Գառնիինն է։ Գառնիի երկրաֆիզիկական դիտարանի վերագործարկումից հետո հնարավոր կլինի նախապես կանխատեսել երկրաշարժը և աղետի ժամանակ ավելի քիչ մարդկային կորուստներ ունենալ։ Արթուր Հակոբյան, Մելիք Ղարիբյան, Էպիկենտրոն։
Հայաստանում ձևավորված է ջրի կառավարման հաջողված համակարգ, եւ հետաքրքիր կլինի օրինակելի այդ փորձը ներկայացնել եվրոպական երկրներին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Հովիկ Աբրամյանի հետ հանդիպման ժամանակ նման կարծիք է հայտնել եվրոպական ջրային համերաշխության միջազգային ոչ կառավարական կազմակերպության գլխավոր քարտուղար Թիերի Ամբերը։ Կազմակերպությունը 2000 թվականին նախաձեռնել է ջրի խնդիրներով զբաղվող երիտասարդական խորհրդարան, որտեղ Եվրոպայի 25 երկիր ներկայացնող 18-ից 23 տարեկան երիտասարդները ջրային հիմնախնդիրներին նվիրված ամենատարբեր հարցեր են բարձրացնում։ Թիերի Ամբերը նշել է, որ հետաքրքրված են նաև այդ աշխատանքներին անկախ պետությունների համագործակցության երկրների երիտասարդների մասնակցությամբ, մինչ այս տեղի է ունեցել երիտասարդ խորհրդարանականների 10 հավաք, հաջորդը նախատեսվում է անցկացնել 2013 թվականի մայիսին։ Հյուրընկալող երկրների թեկնածուների թվում Շվեյցարիայի ու Լատվիայի հետ միասին ներկայացված է նաև Հայաստանը։ Վերջնական որոշումը Հայաստանի Հանրապետության օգտին կայացնելու դեպքում ջրի եվրոպական երիտասարդական խորհրդարանը գալիք տարի Հայաստան կբերի 85 երիտասարդների եվրոպական բոլոր երկրներից։ Հայաստանի Հանրապետությունում ստուգումների կազմակերպման ու անցկացման մասին օրենքի նոր փոփոխություններով պայմանավորված ընդլայնվել է օպերատիվ հետախուզության վարչության գործառույթը։ Ռիսկի չափման համակարգի ներդրման արդյունքում վարչության գործունեությունը համալրվել է օպերատիվ հետախուզական նոր գործառույթներով, փոխակերպվելով անվանը համահունչ գործունեություն իրականացնող մարմնի։ Բացահայտել, կանխարգելել եւ արձանագրել Պետական Եկամուտների Կոմիտեում մեկնարկած բարեփոխումների արդյունքում ամբողջովին փոխվել է օպերատիվ հետախուզության վարչության գործելավոճը, նոր դերակատարություն ստանձնելով ստուգումների գործընթացում։ Վարչության 8-րդ բաժինը, որ զբաղվում է բացառապես խոշոր բիզնեսի վերահսկողությամբ, օպերատիվ հետախուզական նոր գործիքներով է հետևողական հսկողություն իրականացնում հարկային դաշտը շրջանցողների նկատմամբ։ Էլեկտրոնային փաստաթղթաշրջանառության համակարգի ներդրումից հետո մեր բաժինը մշտական լայնածավալ միջոցառումներ է ձեռնարկում առանց հաշիվ ապրանքագրերի, ապրանքների տեղափոխման և առաքման դեպքերը բացահայտելու և կանխարգելու ուղղությամբ։ Ապրիլի և մայիս ամիսների ընթացքում բաժնի կողմից ձեռնարկված օպերատիվ միջոցառումների արդյունքում առանց հաշիվ ապրանքագրերի տեղափոխման և առաքման 35 դեպք է բացահայտվել, որի ժամանակ մեր կողմից կազմվել է վարչական ակտեր շուրջ 45 միլիոն դրամի չափով։ Բիզնեսի համար ազատականացնել եւ պարզեցնել հարկային գործընթացը, չթուլացնելով հսկողությունը։ Առաջնորդվելով այս սկզբունքով 8-րդ բաժնի աշխատակիցները հերթական շրջայցներ են իրականացրել մայրաքաղաքում, հետևելով ռիսկի խմբում չհայտնված տնտեսվարողների գործունեությանը։ Պետական Եկամուտների Կոմիտեից ենք, օպերատիվ վարչությունից։ Խնդրում ներկայացրեք ուղղացող հաստատությունների դոկումենտները։ Եթե այս դեպքում ամեն ինչ կարգին է, ապա շրջայցի ընթացքում բացահայտված մյուս դեպքով անհատ ձեռներեցը փորձում էր ապրանքը տեղափոխել առանց համապատասխան ուղեկցող փաստաթղթերի, նույնիսկ պատճառաբանելով, որ տվյալները էլեկտրոնային տարբերակով են ներկայացված։ Խոսքի հավաստիությունը ճշտվում է հենց տեղում, օպեր աշխատակցին մշտապես ուղեկցող նետբուքով, որի միջոցով մշտապես հասանելի են ՊԵԿ-ի էլեկտրոնային բազայում առկա առաքման մասին համապատասխան տվյալները։ Դեպքում մենք արձանագրենք, որ այս պահին չկա ուղեկցող փաստաթուղթ։ Օնլայն եղանակով հիմա մենք կնայենք։ Հարկային իրավախախտումները բազմազան ու բազմաբնույթ են։ Բնորոշ գրեթե բոլոր ոլորտներին, իսկ օրինազանցներն էլ մշտապես օպերատիվ հետախույզների դիտակետում։ Ներկրողները հիմնականում թաքցնում են իրենց իրական վաճառքի գները, հաշվապահական ձևակերպումները ստանում են ավելի ցածր գներով։ Իսկ տեղական արտադրողների մոտ հիմնական իրավախախտումները հանդիսանում են ծավալների թաքցման տեսքով։ Իսկ շինարարության բնագավառում ծախսագրումներ են կատարվում, որի արդյունքում նվազեցվում է կազմակերպության շահույթը։ Հարկային իրավախախտումների բացահայտման և կանխարգելման գործում մեր բաժինը մշտական աշխատանքներ և միջոցառումներ է իրականացնելու ամբողջ տարվա ընթացքում։ Այսպիսով, եթե ռիսկի վրա հիմնված ստուգումների համակարգով սահմանվել է ստուգումների իրականացման հաջողականությունը, կախված ռիսկայնության աստիճանից, ապա օպերատիվ հետախուզության շեշտադրումն է, բացառել լրացուցիչ ռիսկերը։ Հայաստանի Հանրապետության կառավարության առընթեր, Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Տնտեսագետներ Թաթուլ Մանասերյանն ու Բագրատ Ասատրյանը այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ խոսել են դրամ-դոլար հարաբերակցության, դրամի արժե զրկման և տնտեսության վրա ունեցած դրա ներգործության մասին։ Հայաստանի կառավարությունը չնչին փոփոխություններով կշարունակի պահպանել իր նախկին տեսքը։ Դրանից հայաստանյան տնտեսությունը ոչ մի օգուտ չի ունենա։ Վերջին շրջանում նկատելի դարձած դրամի տարօրինակ պահվածքի մասին։ Հետխորհրդային տարածքի երկրների արժույթներն այս ընթացքում հիմնականում արժեզրկվում են, այնպես որ դժբախտության մեջ հայկական դրամը միայնակ չէ։ Ենթադրաբար Հայաստանն էական վնասներ կգրի այս գործընթացից։ Ունենալով ներմուծման ուղղվածության հիմնականում տնտեսություն, այստեղ մենք կարծում ենք բավական
վնասներ կարող է ունենանք եւ միանգամից դա տեսանելի չի լինի, որտեղ դեռ սպառվում են խմբականակները, որոնք արդեն ներմուծված են։ Միակ դրական երևույթը կարող է կամ մխիթարական երևույթը կարող այն լինել, որ համաշխարհային շուկայում գների լուրջ տատանումներ չլինեն, որոնք չազդեն մեր Անվիճարկելի է արտաքին աշխարհի մեզ վրա ունեցած ուղղակի եւ անուղղակի ազդեցությունը, սակայն այս դեպքում ավելի ծանր է ընտրություններ կոչվող միջոցառման հետագիծը։ Ընտրությունների ընթացքում կանխիկը շրջանառության մեջ շատ կտրուկ աճում է, նկատում է Կենտրոնական բանկի նախկին նախագահ տնտեսագետ Բագրատ Ասատյանը։ Բարեսկզբից Հայաստանից առկա է տեսանելի փախուստ, արտաշուկի փախուստ։ Ես վերել եմ ձեր համար հատուկ արել եմ միջազգային փախուստների մակարդակ։ Դեկտեմբերի 31 մոտավորապես կետը ցույց են տալիս, ամոտարապես $1.93 միլիարդ դոլար։ Իմ մոտ մարտի տվյալներն են մոտավորապես $1.708 միլիարդ, նվազումը շարունակվեց նաև ապրիլ ամսին։ Տնտեսագետները դրամի արագ տեմպերով արժեզրկումը պայմանավորելով դոլար-եվրո հակամարտությամբ խորհուրդ են տալիս չհավատալ փոխարժեքի վերաբերյալ արվող կանխատեսումներին, եթե իհարկե կանխատեսողը վերինը չէ։ Նաիրա Պողոսյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Վերջին շրջանում տարօրինակ միտում է նկատվում. Մայրաքաղաքում սնկի պես աճող շենքերը վեր են խոյանում որտեղ պատահի։ Ձեզ ներկայացվող տեսանյութը մայրաքաղաքի խեղված դիմագծի մասին է։ Ինչ է մնացել հին Երևանից, խնդրով մտահոգ մարդիկ բազմանշանակ ուսերն են թոթվում, փորձելով իրենցից վանել տհաճ ուշերը, այն դեպքում, երբ նորահայտ շինարարներն առանց այլևայլությունների իրենց պատկերացրած քաղաքն են կառուցում, գերակշահ հայտարարված Երևանի կենտրոնում վեր խոյացնելով թամանյանական Երևանին չպատշաճող ծձև կառույցներ, քաղաքային ֆոլկլոր, որտեղ էս։ Քաղաքի ռադիոցանցից Ջորջ Բենսոնային հաղորդում, այնտեղ քաղաքի ընդհանուր բանից հիմա քաղաքը ռաբիզանոցի է վերածվել։ Նախասովետական Երևանից շատ բան հնարավոր չէ գտնել։ Կենտրոնական փողոցներում պատմամշակութային արժեք ներկայացնող շենքերի զարդաքանդակներն ակներև դարձնելու փոխարեն ծածկվում են անհամար եւ ոչինչ չասող գովազդային վահանակներով, զբոսայգիները վերածվում են բացօթյա սրճարանների, իսկ տուֆակեր շենքերն ապակեպատ խորանարդների։ Վերակառուցման հերթական գործընթացն իրականացվում է Ալբանդյան 106 կոտորակ 1 հասցեում, որքանով է այն ծառայում Երևանի քաղաքացու կարիքներին, համապատասխանում քաղաքի ընդհանուր դիմագծին։ Լավ շենք սարքենք, բողոքենք, վատ տեղ նորակառույց սարքեն, էլի կբողոքեն, այսինքն լավն ու վատը չկա, ինչ որ մի բան ա եղել, նոր բան լինի կբողոքեն։ 4-7 հարկանի շենք նորից տեղավորել այս բակային տարածքում։ Ես փոքրիկ ունեմ, որ եթե չեմ կարողանում իջնել բակ, կուսից մինչև 6-ը կարանք խաղանք, բայց այդ ժամային շոկա։ Բաղամասի բողոքների մեջ ես մեծ հիմք չեմ տեսնում։ Այս հսկայական բակը իհարկե անմասշտաբ էր նեղած շենքերի համար, շատ մեծ էր։ Եթե դադարեք մնալ չի կարող։ Արատա, որ երևույթները ներսից են գալիս, օտարն իր երկրի հանդեպ այդպես չի վարվում։ Թիֆլիսի շինարարությունները եւ Բաքվի շինարարությունները մեծ մասամբ հայերի ձեռքերով ժամանակին կառուցված եւ այսօր նրանք այդ կենտրոններին ձեռք չեն տալիս։ Ոչ Թիֆլիսը, ոչ Բաքուն, կենտրոններում կորչուն են, ինչ որ անում են կենտրոնից դուրս են։ Իսկ մենք ինչ անում ենք կենտրոնի մեջ ենք անում ու քանդում ենք կենտրոնը, ես ասեմ ծրագրած։ Ինչի՞ չեն պայքարում, որ Ֆիրդուսնոցը հանեն օրինակ։ Մեն ապրանքը դեռ էլ թե մարդկանց ոտի տակի ճերով գնում հաստվում ինչ-որ ամերիկյան փողոց, այնտեղ նոր մակրվում է, էլի, ասենք Թումանյանի մոտերքն արդեն շատ լավ է։ Պետք է պահանջներ ներկայացնել սեփական գործողությունների արատավոր հետևանքները վերացնելուց հետո, այդպես են կարծում մեր զրուցակիցները։ Եթե ես ինքս դուրս գամ ու իմ ինչեն ասեմ մեքենայի սիգնալի չանջատեմ, այնպես որ ասենք Արցախում մի հատ կատու անցնից տեղով միանա, եթե ես ինքս դուրս գամ քաղաքը փողոցը ասենք մեջտեղից անցնեմ, այդ դեպքում ինչ իրավունք ունեմ ես խոսելու։ Ոչ մեկը այդպեսի անհանգստություն իր քաղաքին կապում չկի արած, ոնց որ մեկ։ Եվ մենք շարունակում ենք դա, մենք դա չենք զգում, մենք դա չենք կարողանում կանխել։ Իսկ մինչև պայքարի ձևերն ու եղանակները գտնել մշակելը, Երևանը ծորում է ձագարի միջով, ձուլվում անապատներին եւ անհետանում։ Նարե Գրիգորյան, Արշակ Մարտիրոսյան, Հովանես Չապարյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար հունիսի 2-ից սահմանվել է տուգանքների նոր չափ։ Ինչ արդյունք է արձանագրվել այս օրերին եւ որոնք են փոփոխություններից բխող առավելություններն ու թերությունները։ Այս հարցին պատասխանեք։ Հա, հետաքրքիր խոսեք։ Ալո, այո, լսում եմ, բարև ձեզ, ես հիմա հենց Մամլո ասուլիս եմ հասկանցնում, այո, խնդրեմ,
Օրական ստացվող 50-ից 60 զանգերից առանձնացողը վերջին հազանգն է։ Էդուարդ Հովանեսյանը խոստանում է, բողոքի մանրամասներին անդրադառնալ ասուրիստից հետո, իսկ մինչ այդ ներկայացնում է հիմնական այն խախտումները, որոնց հետ կապված հազանգերը ավտովարորդների իրավունքների պաշտպանության կենտրոն հաճախադեպ են։ Հիմնական 40% խախտումները կազմում են ճանապարհային նշաների եւ գծանշումների խախտումները։ Այսինքն դա բավականի թիվ է կազմում, եւ այդ բավականի թիվը 3000-ից դարաբ 5000, այսինքն 70% մենք կտե միանշանակ ունենք, ուրեմն ավելացում։ Եթե հաշվի առնենք մնացած խախտումները, մեր նախնական հաշիվներով ուղիղ 2 անգամ, կրկնակի անգամ ավելացել են հավաքագրման գումարները։ Հունիսի 2-ից արդեն ի տարբերություն նախկինի խախտումները 90-ից հասել են 104 կետի։ Սրան գումարած նաև այն, որ տուգանքի չափն է զգալիորեն մեծացել այսպես։ Եթե առաջի անգամներ մինչև 22000 կրկնելու դեպքում մինչև 30 եւ երրորդ անգամ արդեն զրկում էր հասնում 6 ամիս ժամանակահատվածով, իսկ հիմա արդեն դարել է 10000-ից 60000 եւ կրկնությունը վերացել է, քանի անգամ խախտում կանես, այնքան կմուծես։ Ինչպիսին է վարորդների արձագանքը։ Ճիշտն ասած, հենց չեմ հանդիպի, աշխատում եմ խախտում չանեմ։ Իմ վրա չի ազդե ոչ մի բան։ Չի անհանգստացնում։ Ինչ չի անհանգստացնում։ Ինչի՞։ Օրենքին թող անհանգստացնի։ Ինչքան որ չենք աշխատում, այնքան մեծանում ենք ուժանքը։ Սա միայն ասում է մի բանի մասին, որ նպատակը հավաքագրումն է, գումարների հավաքագրում։ Մենք գտնում ենք, որ այդ խստացումները հենց ապացույց է այդ հավաքագրման, որովհետև հանել են զրկումը, այսինքն քանի անգամ ուզում ես խախտում արա, քեզ ավելի լավ գումար հավաքենք, քանս թե դու զրկվես ու հետո էլ չխախտես։ Մենակ ճանապարհային նշանների եւ գծանշումների պահանջները չկատարելու իրավախախտումը, որը ամենից շատ հանդիպողն է մեր իրականության մեջ, հլա սանկցիան բարձրացվել է 3-ից 5000, հաշվի առնելով որ այդ 3000 սանկցիան այլևս իր կանխարգելիչ դերը չի կատարում։ Եթե մինչ այս ամրագոտների կիրառումը պարտադիր էր վարորդի ու արչևի նստատեղին նստած ուղևորի համար, ապա հունիսի 2-ից ուժի մեջ մտած փոփոխությամբ զգոնության ու անվտանգ երթևեկության կոչը վերաբերում է նաև մարդատար մեքենաների բոլոր ուղևորներին, եթե առկային ամրագոտներ կամ նրանց համար նախատեսված տեղը։ Քսակին ուղված հարվածից բացի վարորդների զգալի մասին անհանգստացրել է իրենց իսկ առողջության ու անվտանգության ու վաստուգանքի չափը։ Վերջ ինչպես վարորդի, այնպես էլ ուղևորի ծխերում եւ սա արդեն ոչ միայն հանրային տրանսպորտում, այլև տաքսիներում եւ սեփական մեքենայի մեջ։ Չեն ձողում ծխենք ավտոյի մեջ, օրը 24 ժամ, 20 ժամ ավտոյի մեջ ենք։ Հիմա այսինքն կայանում եք, որ ծխեք թե ոչ։ Չէ, ես ղեկին էլ ծխում եմ, հաշվի չեմ առնում։ Գնալուց կայանում։ Արգելքների չափը։ Ես շատ եմ խիստ։ Բանկները։ Հազիվ տրանսֆոր ենք աշխատում մի խոսքով։ Իսկ մենք հիշեցնենք, որ սեփական մեքենայի ղեկին ծխախոտ վայելելու համար վարորդները կդուգանվեն 3000, իսկ ահա ընդհանուր օգտագործման տրանսպորտային միջոցներում կամ թեթև մարդատար տաքսի ավտոմեքենաներում ծխելու համար 5000 դրամ տուգանքի չափով։ Քրիստինե Սուկյասյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ 19-ամսյա ակտիվ գործունեությունից հետո Վանաձորում պաշտոնապես բացվել է մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի լորու տարածքային գրասենյակը։ Եվրամիության ֆինանսավորմամբ իրականացվող աջակցություն Հայաստանում 2 ընտրական փուլերին ծրագրի շրջանակներում նմանատիպ մարզային գրասենյակներ են հիմնվել նաև Շիրակի, Գեղարքունիքի, Վայոցձորի, Սյունիքի և Տավուշի մարզերում։ Մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանի գնահատմամբ մարզային կառույցներից ամենաակտիվն ու արդյունավետը Վանաձորի գրասենյակն է։ Բացման արարողությանը ներկա է եղել նաև Լոռու մարզի մեր գործընկերները։ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի մարզային գրասենյակների կազմը համալրվեց եւս մեկով։ Երևանում եւ Հանրապետության 6 մարզերում հիմնադրված տարածքային կառույցներն ազգային ժողովի ընտրություններից առաջ արդեն իրականացրել են քաղաքացիական գործունեություն։ Օմբուդսմեն Կարեն Անդրասյանի Եվրամիության պատվիրակության եւ տեղական իշխանությունների մասնակցությամբ Վանաձորում պաշտոնապես բացվեց Լոռու տարածքային գրասենյակը։ Դրական գնահատելով նման անկախ կառույցների ստեղծումը, Կարեն Անդրասյանը ներկաներին տեղեկացրեց, որ դրանց գործարկման աջակցել է ՀԱՀԿ Երևանյան գրասենյակը Եվրամիության կողմից տրամադրած ֆինանսական օժանդակությամբ։ Աջակցություն Հայաստանում 2 ընտրական փուլերին ծրագրի շրջանակներում։ Իրավապաշտպանը հույս հայտնեց, որ մոտ ապագայում ֆինանսապես իրենց կաջակցի նաև պետությունը։ Վանաձորում ես նույնիսկ չեմ կասկածում, որ լինելու է ակտիվ աշխատանք, ուղղակի թե այդ ակտիվությունը կսկսի այսօր, թե կսկսի մի տարի հետո, արդեն կախված է մեզնից եւ մեր գործընկերներից, նաեւ ձեզնից։ Մենք ուզում ենք, որ այս մի տարին անիմաստ
իզուր ժամանակը չվատնենք եւ գործ անենք, այդ իմաստով խնդրում ենք բոլորին ակտիվ օգնել, որպեսզի մարդիկ գան այստեղ։ ԵՀԿ Երևանյան գրասենյակի ղեկավար դեսպան Անդրեյ Սորոկինը համոզված է, որ մարզային գրասենյակների հիմնադրման մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունն առավել հասանելի կդառնա մարզերի բնակիչների համար։ Կաջակցի մարդու իրավունքների պաշտպանությունը, ինչը շատ կարևոր է հատկապես ընտրությունների շրջանում։ Այսօր այս գրասենյակի բացումը նաև ինձ համար մեծ տոն է, որովհետև Վանաձորը լինելով ակտիվ իրավապաշտպան մշակույթ եւ ավանդույթներ ունեցող քաղաք, այսօր հյուրընկալում է մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակին եւ հույս ունեմ, որ գրասենյակը այս 19 ամիսներից հետո եւս պետական աջակցությամբ կաշխատի։ Գրասենյակն ունի 3 աշխատակից, որոնցից 2-ն իրավաբաններ են, իսկ 3-ը համակարգում է գրասենյակի աշխատանքը։ Ծառայողական մեխանաները կնպաստեն մարդու իրավունքների հնարավոր ոտնահարման դեպքերի պատշաճ արձագանքումն ապահովելուն։ Մարզային կառույցի երկամսյա գործունեության ընթացքում արձանագրվել է 34 դիմում բողոք, որոնցից 20-ը ներկայումս գտնվում են իրավական վարույթում, 14-ին տրամադրվել իրավական տեղեկատվություն։ Գրասենյակը համագործակցում է տեղական իրավապաշտպան կառույցների, հասարակական կազմակերպությունների հետ մոտ ապագայում մարդու իրավունքների ոլորտին առնչվող թեմաները գործնական փուլ տեղափոխելու նպատակով։ Հրայր Հակոբյան, Ելենա Սականյան, Լոռու մարզից, հատուկ էպիկենտրոնի համար։ Թուրքիան եւ Ադրբեջանը 3 ռազմական համագործակցության 14 կետից բաղկացած պայմանագիր են ստորագրել Թուրքիայում։ Կետերից մեկը վերաբերում է Ադրբեջանին զենք տրամադրելուն, հաղորդում է Իրանի Իռնա գործակալությունը։ Օրվա միջազգային լրահոսի մյուս դրվագները տեսաշարով։ Թուրքիան Հայաստանի սահմանադրական դատարանի համապատասխան որոշումը համարում է խոչընդոտ եւ մերժում Հիլլարի Քլինթոնի 2-7 Երևանից հնչեցրած կոչը Անկարային կարգավորել Հայաստանի հետ հարաբերությունները։ Թուրքական հյուրի հետ Daily News թերթն է գրում, վկայակոչելով անունը հրապարակել չկամեցած թուրք դիվանագետի։ Արդեն իսկ բազմաթիվ ու ամենատարբեր մեկնաբանություններ են հրապարակվել այս ցավալուն հոդվացի տակ, որոնցից հենց առաջինը ասում է. «Հերիք է մատ թափ տակ ու վիճեք, պարզապես բացեք սահմանը, հաջորդ քայլը թողեք Երևանին»։ Տարածաշրջանային իրայցը Հիլլարի Քլինթոնն ավարտում է վաղը Ստամբուլում։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդիրներից զատ Հիլլարի Քլինթոնը այսօր Բաքվում անցկացրած մոտ 5 ժամյա իր այցի ընթացքում Ադրբեջանի իշխանություններին կոչ է արել հարգել մարդու իրավունքները։ Բարձրաստիճան Պաշտոնյան Ադրբեջանում ամերիկյան եւս մեկ հետաքրքրություն է իրականացրել էներգետիկ ռեսուրսների ցուցահանդես է այցելել։ ԱՄՆ-ի պետքարտուղարն Ադրբեջանի մայրաքաղաքի ժամանել Վրաստանից Բաթումիում հրավիրած ասուլիսում Հիլլարի Քլինթոնը մի անգամ եւս խոսեց Վրաստանի նախագահի եւ խորհրդարանի առաջիկա ընտրությունները ժողովրդավարական բարձր չափանիշներով անցկացնելու կարեւորության մասին։ Վաշինգտոնի պաշտոնյաներին անհանգստացնում է այն, որ նախագահ Սաակաշվիլին կարող է կրկնել Վլադիմիր Պուտինի փորձը եւ 2 ժամկետ անընդ մեջ պաշտոնավարման ավարտից հետո ստանձնել վարչապետի պաշտոնը։ ԱՄՆ-ի պետքարտուղարը Բաթումիում մասնակցել է վրացական գինու համտեսին, բաժակաճառեր լսել ու ասել, ապա դիտել վրացական ազգային համույթների բացօթյա ելույթը։ Ռուսաստանի խորհրդարանի վերին պալատը Դաշնության խորհուրդն այսօր ընդունեց չարտոնված զանգվածային միջոցառումների մասնակցության տուգանքը բարձրացնող օրինագիծը։ Օրենքի ուշ ստանալու համար մնում է արդեն միայն, որ նախագահն ստորագրի այն։ Եթե գործող օրենքով առավելագույն տուգանքը 5000 ռուբլի է, ապա նորի ուժի մեջ մտնելուց հետո չարտոնված զանգվածային միջոցառման կազմակերպիչը կարող է տուգանվել 1 միլիոն ռուբլով, մասնակիցը 300 000 ռուբլով, եթե այդ միջոցառման ժամանակ խախտվել է հասարակական կարգը կամ քաղաքային կարգու կանոնը։ Անդիմադիր Յաբլոկը կուսակցությունը պիկետներ էր կազմակերպել Դաշնության խորհրդի շենքի առջև բողոքելու օրինագծի դեմ։ Եգիպտոսի մայրաքաղաք Կահիրեում եւ Նավահանգստային Ալեքսանդրիա Սուեզ քաղաքներում Երևանից բողոքի ցույցեր են։ Տարբեր քաղաքական ուժերի կազմակերպած այս ակցիաներն անվանում են Միլիոնանոց հանրահավաք հանուն արդարության։ Մասնակիցները պահանջում են վերանայել նախկին նախագահ Հոսնի Մուբարակի եւ մյուսների դատավճիռները։ Հիշեցնեմ, Մուբարակն ու իր նախկին նախարարը խաղաղ ցուցարարների սպանությանը մասնակից լինելու համար դատապարտվել են ցմահազատ ազրկման, իսկ նրա 2 որդիները դատարանի դահլիճից ազատ են արձակվել։ Ցուցարարները Մուբարակի համար մահապատիժ են պահանջում, որդիների համար ծմահբանտարկություն։ Մյուս կողմից իշխող ռազմական խորհուրդը քաղաքական կուսակցություններին 2 օր ժամանակ է տվել համաձայնության գալու Եգիպտոսի վստահության ժողով ձևավորելու չափանիշների շուրջ։ Հունիսի 17-ին և 18-ին նախագահի ընտրության երկրորդ փուլի քվեարկությունն են նշանակված Եգիպտոսում։ Ռուզան Խաչատրյան, Էպիկենտրոն։ Էպիկենտրոն միջազգայինի տաղավարում Ռուզան Խաչատրյանը թեման շարունակում է մերձավոր արևելքի հարցերով վերլուծաբան Էմմա Բեգիջանյանի հետ։
Շնորհակալություն Գրիգոր։ Էմա, սովորաբար եթե ոչ թե հասարակությունը, այլ քաղաքական ուժերն են այսպիսի հարցով ոտքի հանում հասարակությանը, դատավճռի փոփոխություն, մահապատժի պահանջ, լինում է, որ քաղաքական դրդապատճառների կա այդպիսի քաղաքական են դրդապատճառները։ Անշուշտ կարելի ասել նախընտրական սա կամպանիա, որովհետև ինչպես գիտենք, երկրորդ փուլը նախագահական ընտրությունների երկրորդ փուլը անցել Ահմադ Շաֆիկը, որը նախկին վարչակարգի վերջին վարչապետներ, զինվորական անցյալով, ինչպես նախորդ նախագահներն են եղել Եգիպտոսի, և ազատություն և արդարություն կուսակցության, որը մուսուլման եղբայրների քաղաքական թևն է, ներկայացուցիչ Մուհամմադ Մորսին։ Հանրահավաքի կոչը արել են հեղափոխությանը մասնակցած 40 քաղաքական ուժեր, որոնք հիմնականում պահանջում են, որպեսի զինվորական գերագույն խորհուրդը իշխանությունից հեռանա, մեկ, երկրորդը կյանքի կոչ են խորհրդարանի հաստատած օրենքը, որի համաձայն պետք է չեղյալ հայտարարվի Ահմադ Շաֆիկի մասնակցությունը ընտրություններին։ Իմիջայլոց այդ օրենքի մասին, եթե չեմ սխալվում, կոչվում է քաղաքական մեկուսացման մասին օրենք, և նրանք պահանջում են, որպեսզի անպայման կիրառվի դա, ինչի մասին է խոսքը։ Խորհրդարան իր աշխատանքները սկսելով մարտին, արդեն ապրիլ 12-ին ընդունեց մի օրենք, որի համաձայն նախկին վարչակարգում վերջին 10 տարիներում բարձր պաշտոնները զբաղեցնող քաղաքական գործիչները իրավունք չունեն հետ Մուբարակյան վարչակարգում տեղ զբաղեցնել, պաշտոններ զբաղեցնել։ Իսկ եւս մի հայտարարություն եղավ արդեն ռազմական գերագույն խորհրդի կողմից, որ երկու օր ժամանակ է տալիս քաղաքական ուժերին, և որ երբ է լրանում այդ ժամանակը, և ինչի մասին է խոսքը։ Այդ ժամանակը լրանում է վաղը քաղաքական ռազմական գերագույն խորհուրդը սահմանադիր ժողովի հետ համատեղ նիստ գումարեց անցյալ օրը, որտեղ կողմերին կոչ արեց համաձայնություն կան և սկսել մշակել առաջիկայում ներկայացնել, մշակված պատրաստ ներկայացնել երկրի սահմանադրությունը։ Ինչպես գիտենք, խորհրդարանում ներկայացված ուժերից կազմված 100 հոգանոց սահմանադիր ժողով է ձևավորվել, իսկ խորհրդարանում մեծամասնություն են կազմում իսլամիստները, իսկ երբ որ պետք է մշակեին, տարաձայնություն առաջացավ իսլամիստների և աշխարհի ուժերի միջև, որոնք գտնում են, որ իսլամիստները ուզում են շարիաթի օրենքի գերակայությունը հաստատել սահմանադրության մեջ, ուստի դեմ հանդերձալով չէին ներկայանում սահմանադիր ժողովի նիստերին, իսկ հիմա այդ վերջնաժամկետը, որ ներկայացրել է զինվորական գերագույն խորհուրդը, դրան արդեն դեմ են հանդես եկել թե խորհրդարանի նախագահ, որը դա համարել է միջամտություն օրենսդիր իշխանության գործերին, և թե Մորսին, որը հայտարել թե թույլ չենք տա, որպեսի իր կամքը թելադրի ռազմական խորհուրդը և միջամտի ու անտեսի խորհրդարանում հաստատված օրենքները։ Շնորհակալություն Էմա, Էպիկենտրոն միջազգայինի տաղավարում ինձ հետ այսօր վերցավոր արարելքի հարցերով վերլուծաբան Էմա Բեգիջանյանն էր, Գրիգոր Խոսափողը փոխանցում եմ գլխավոր ստուդիա։ Շնորհակալություն Ռուզան, շնորհակալություն նաև Տիկին Բեգիջանյանին Իրանի քաղաքական նրբերանգներին մեզ ծանոթացնելու համար։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի ուսումնական օրացույցով հունիսի 1-ից մեկնարկել է ողջույն ուսումնական ամառ ծրագիրը, որը նախատեսված է կրթահամալիրում կրթության և գիտության նախարարության պատվերով իրականացվող հեղինակային կրթական ծրագրերով։ Նախագծի բաղկացուցիչներն են ուսումնական ճամբարդները, ամառային դպրոցն ու ամառային պարտեզը։ Կրթական հաստատության տնօրինությունը վստահեցնում է, որ այս ծրագիրը օգնում է ազատվել ամառային տապից ու անգործություն ձանձրույթից։ Ասվածում տեղում համոզվել է մեր նկարահանող խումբը։
Կլոր սեղան լրջորեն ինչ-որ բան քննարկող մարդիկ։ Առերևույթ սովորական ասուլիսային միջավայր։ Սովորականը վերածվում է յուրահատուկի, երբ պարզ է դառնում, որ բանախոսներն ու կրթական թեմաներ քննարկողներն աշակերտներ են, իսկ նրանց լսողը ուսումնական հաստատության տնօրենը։ Խորթային թրծվածքի դպրոցների կարծրատիպային մոդելին սովոր մարդկանց համար միանգամայն խորթ միջավայր։ Իսկ իրականում ինտերակտիվ այս հաղորդակցության նպատակը ազատ խոսքի, սեփական իրավունքների պաշտպանության և ազատ ընտրության հնարավորության ընձեռումն է։ Ընտրել է եւս մշակույթը, որը ես կարծում եմ շատ կարևոր մշակույթ է, մինչև ու նախագահի ընտրություն կամ ընդհանրապես ընկերուհու ընտրություն, ընկերոջ ընտրություն։ Այո, մարզական է, չէ՞։ Տարիներ առաջ ով կտեսներ դպրոցի տնօրենի նման կերպար։ Իսկ այսօր սա ամենագործուն տարբերակն է երեխաների վստահությանն արժանանալու և հաճելին օգտակարի հետ համատեղելու համար։ Բալիկ ունեմ ստեր, կհակնեմ, կկնամ, կվողանամ։ Բալիկներ եմ հակնելու, մատով տապշկաններ եմ հակնելու տեղին։ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում 3 տարի է, ինչ գործում են ամառային ճամբարներ։ Վաղուց ընդունված չափանիշ է միջազգային հանրության շրջանում։ Այստեղ համատեղվում են գրավիչ ուսուցումն ու բազմաբնույթ հանգիստը։ Այս ալարկոտությունը, ծուլությունը, որ պարտադրում է արևը, ու երևանցիք հանձնվում են, չէ՞, մեր երեխաները պիտի հաղթահարեն։ Կրթահամալիրում դաստիարակներն անցել են լող ուսուցման վերապատրաստումներ և պարտեզներում իրականացնում են լող ուսուցում։ Հիմա խաղացին, լողացին, կազդուրվեցին, հեծանիվ քշեցին, հեսա ոտաբոբիկ լողազգեստներով, իրենք ներսում կսկսեն էլեկտրոնային գրատահվան արել, կազդուրվեցին, չէ, կսկսեցին կարդալ, լուծել խնդիրներ, պարել, ուրախանալ, սնվել միասին, ճամբարային կյանք։ Աշակերտները վստահեցնում են, որ տուն գնալու անհրաժեշտություն էլ չի առաջանում։ Ամառային կրթությունը համեմված ինտերակտիվ խաղերով, մրցույթներով ու ճամփորդություններով ստիպում է մոռանալ ժամային արգելքների մասին։ Ավելին, հենց այսօր մեր տեսախցիկի ներկայությամբ առաջարկվեց ուրախ ճամբարները տեղափոխել նաև շուրջօրյա հարթություն։ Գոհար Սարգսյան, Հովհանես Քյուրքչյան, Էպիկենտրոն։ Հունիսի 6-ը ռուսաց լեզվի օրն է։ Տոնը Հայաստանում երկրորդ լեզվի իմացության խնդիրներին վերստին անդրադառնալու հավելյալ առիթ է։ Դարեր շարունակ հայ միտքը աշխարհին ճանաչելի է եղել ռուսերենի միջոցով։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ այսօր նշել է ռուսերենի ջատագով Երևանի պետական համալսարանի ռուսական բանասիրության ֆակուլտետի դեկան Պավել Բալայանը։ Դեկանը և իր գործընկերները սովորաբար ռուսաց լեզվի տոնը նշում են մայիսին կամ սեպտեմբերին, Կիրիլի և Մեֆոդիի տոնին։ Ռուսերենը ճիշտ է, տարածված ու ընդունված լեզու է հայերից շրջանում, բայց չպետք է մոռանալ, որ անգլերենի իմացությունը ժամանակի պահանջ է։ Այսպիսին է մեր նկարահանող խմբի կողմից հարցվածների գերակշիռ մասի կարծիքը։ Ավելի կարևորը ռուսերենն է, հայոց լեզվից հետո, բայց անգլերենն էլ է շատ կարևոր։ Ռուսերեն, եթե համարենք օտարա։ Փոքրուց ռուսերեն եմ խոսացել։ Ռուսերենը։ Անգլերենը երևի հիմա, ասեն ռուսերեն դուրս է եկել։ Բոլոր աշխատատեղերում հայերենը չեն պահանջում, գրագետ հայերեն, բայց կարևորում են անպայման անգլերենին։ Ռուսերենը իմ լեզուն է, ես ռուսերեն եմ խոսում։ Այո։ Իսկ հայերենը որ լեզուն է ուրեմն։ Եթե եթե տենք վերցնեն, ուրեմն հայերեն առաջին օտարիմ համար։ Անգլերեն, ռուսերեն էլ եմ լավ խոսում։ Տրադիցիաներ կան, ինչու տապալենք, ինչու կորցնենք։ Եկեք ավելացնենք եւս մի լեզու, խնդրեմ։ Բոլորը ասում են, մենք անգլերեն սովորել ենք, գիտենք, դա դուք շատ լավ գիտեք, դա մեծ մասամբ տեստային համակարգով է սովորած լեզու, դա լեզվի իմացություն չի։ Ստեսյուն ձեզ։ Բյուրականում հայտնաբերված աստղագիտական օբյեկտները աշխարհի տարբեր երկրների աստղագետների նոր սերնդին ոգեշնչեցին զարգացնել տիեզերքի առաջացման հեղափոխական նոր պատկերը։ Հայաստանի ամերիկյան համալսարանում այս մասին է պատմել բյուրականի աստղադիտարանի նախկին գիտաշխատող ՆԱՍԱ-ի և Ջորջ Մեյսոն համալսարանի պրոֆեսոր Վլադիմիր Հայրապետյանը։ Նշենք, որ վերջերս պրոֆեսորը պատրաստել է տիեզերքի զարմանահրաշ պատմությունները առցանց աստղագիտական դասագիրքը, որը ներառում է ավելի քան 250 անիմացիա, ինչպես նաև ռադիոյից մինչև գամմա ալիքային տիրույթում ստացված ավելի քան 500 պատկեր։ Հայկական գիտությունը տվեց շատ ֆունդամենտալ հիմքեր, այն ինչ որ մենք հիմա միջազգային գիտությունը հիմա զբաղվում է։ Այսօր լրանում է աշխարհահռչակ կոմպոզիտոր Արամ Խաչատրյանի ծննդյան 109 ամյակը, լեգենդար հայ, ով իր երաժշտական գործունեության հիմնական մասը ծավալելով հայրենիքի սահմաններից դուրս մշտապես ծնվել է հայ դասական երաժշտության ակունքներից։ Հայ
1903 թվական Թբիլիսիի մոտակայքում Քոջորիում ծնված փոքրիկ Արամին կանխորոշված էր դառնալ հայ երաժշտության հանճարների հանճարը։ Սուսերով պար Սպարտակ Գայանե։ Այս ստեղծագործություններով ու նրա հանճարի շնորհիվ ազգայինը ներգրավեցավ աշխարհին։ Այստեղ պահպանված են երիտիկ աչ սկեսներից մշտակները։ Խաչատրյանի առանձնատանը կոմպոզիտորի մահից ի վեր ամեն ինչ նույնն է, անգամ նախընտրած օծանելիքի, Քրիստիան Դիորի հոտն է մնացել։ Տեղում են նաև զանգակները, որով Խաչատրյանն իր մոտ էր կանչում տան անդամներին։ Անձնական ռոյալն է Արամիլիչի, որը տեղափոխվել է Մոսկվայի իր մոսկովյան բնակարանից։ Բլյուդներ ռոյալն այսօր էլ չի լռում։ Խաչատրյանի ստեղծագործություններին շունչ է տալիս նրա գործի անմնացորդ նվիրյալը, թանգարանի տնօրենը։ Ռուսաստան, Ղրղզստան, Ուկրաինա, Տաջիկստան, Թուրքմենիստան։ Այս երաժշտությունը Արամ Խաչատրյանի անվան տրիոն, իդեմս կոմպոզիտորի, շատ երկրներում է ներկայացրել ու ներկայացնելու։ Безусловно, нам приятно и ответственно играть дома, потому что это совершенно другой адреналин. Հայրենի հողում ադրենալին ստացող Կարենը տրիոյի անփոխարինելի ջութակահարն է։ Խաչատրյանի անվամբ ներկայանալու պատասխանատվությունը մեծ է, բայց եւ պատվաբեր համաշխարհային մեծության հանճարի են ներկայացնում։ Ուրել որ գնանք, միշտ գտնվում են մարդիկ, ովքեր ճանաչում են կոմպոզիտորին։ Բոլորն էլ շատ հետաքրքիր հիշողություններ են մեզ փոխանցում։ Կարենի կյանքում հայրենիքն ու կոմպոզիտորը շահկապված են։ Եթե չլիներ Արամ Խաչատրյանի անվան տրիոյին մասնակցության հրավերը, հայրենիք չէր գա ու աշխարհին էլ շրջագայությունների ժամանակ չէր ներկայացնի հանճարեղ հայրենակցի երաժշտական մտահղացումները։ Արամ Իլիչի անունը բրենդ է։ Աշխարհում երևի չկա մարդ, ով չիմանա, որ Խաչատրյանի երաժշտությունը հայկական է։ Սա առիթ է շրջագայությունների ժամանակ բոլորովին այլ մակարդակով ներկայացնելու մեր երկիրը։ Գյումրիի միջազգային մրցույթ «Վերածնունդ փառատոն» գրանցած հաջողությունը 4-րդ կարգի դիպլոմն է, իսկ հաջողության գրավականը Խաչատրյանի երաժշտական պատկերը։ 9-ամյա շողիկի երաժշտական ուղին խոստումնալից է, տարեկիցները դեռ գլուխ են կոտրում նոտաները սերտելու վրա, իսկ փոքրիկն արդեն հասցրել է բեմ բարձրանալ ոչ միայն Սարյանի անվան արվեստի դպրոցում։ Ստեղծագործությունը բավականին բարդ է երկրորդ դասարանի 9 տարեկան երեխայի համար, բայց ինքը շատ շուտ է սովորել։ Երեխայի ուղին մեծերն արդեն իսկ կանխորոշել են, մնում է դրանում փոքրիկին էլ համոզեն։ Կոմպոզիտորի կյանքն ու գործերը շողիկը լավ գիտի, միայն թե սրտնեղում է, որ մատներն են դեռ փոքր։ Հակառակ պարագայում կվերարտադրեր Խաչատրյանի համաշխարհային համարման արժանացած գործերը։ Շատ կուզենայի նվագել այդ բալետից Սուսերով պարը, շատ եմ սիրում այդ երաժշտությունը։ Տարանջատել Խաչատրյանին հայ երաժշտությունից ու հայկական արմատներից անհնար է։ Անգամ Սպարտակը, որի բովանդակությունն առնչվում է հին Ռոմին, հիմքում հայկականն է երաժշտության առումով իհարկե։ Նա լեգենդ էր, լեգենդ, որ ընդամենը մի քանի հանճարեղ գործերով աշխարհի ուշադրությունը բևեռեց բռաչափ մի ժողովրդի վրա, ապացուցելով, որ հանճարներ տվող ազգի կենը երբեք չի փոխվում։ Լուսինե Մուրադյան, Ալեքսանդր Կիրոյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։ Արամ Խաչատրյանի 109-ամյակը զուգակցվել է նրա անունը կրող 8-րդ միջազգային մրցույթի պաշտոնական բացման հետ։ Հայկական բեմում իրենց ուժերն են չափելու երաժիշտներ Միացյալ Նահանգներից, Իտալիայից, Չինաստանից, Ֆրանսիայից, Ռուսաստանից, Մեծ Բրիտանիայից և անկախ պետությունների համագործակցության երկրներից։ Հեղինակավոր ժյուրիի անդամները Ավստրիայից, Մեծ Բրիտանիայից, Գերմանիայից, Ռուսաստանից և Բելգիայից են։ Ժյուրիի նախագահը հայտնի ջութակահար Էդուարդ Թադևոսյանն է։ Մրցույթը անցկացվելու է 3 փուլով, հաղթողը որոշվելու է հունիսի 12-ին։ Լավագույն երաժիշտը կստանա դափնեկրի դիպլոմ և $15,000, երկրորդ տեղ գրավածը $10,000 և երրորդ մրցանակակիրը $5,000. Տոնական նախերգանքի կատարման մրցույթի բացումը ազդարարել է Հայաստանի երիտասարդական նվագախումբը, որը հանդիսանում է նաև մրցույթի պաշտոնական գործընկերը։
Այսօր հայտնի է դարձել օրանժի այն երջանիկ բաժանորդը, ով ստացել էր մայիսի 28-ից հունիսի 3 նկատ ժամանակահատվածի 50,000-րդ միջազգային հեռախոսազանգը։ Նա Ռուզաննա Ղազարյանն է, ում զանգահարել է Ռուսաստանի Դաշնությունում բնակվող իր եղբայրը։ Ռուզաննան օրանժ ընկերության կողմից ստանալու է Մոսկվա մեկնելու օդանավի տոմս։ Հիշեցնենք, որ մինչև օգոստոսի 26-ը ամեն շաբաթ օրանժի այն բաժանորդ, ով ստացել է յուրաքանչյուր շաբաթը առնվազն 1 րոպե տևողությամբ 50,000-րդ միջազգային զանգը, կստանա օդանավի տոմս դեպի այն երկիր, որտեղից ստացել է այդ հեռախոսազանգը։ Առաջին 7 շաբաթների ընթացքում գրանցված 50,000-րդական բաժանորդներից 6-ը զանգ էին ստացել Ռուսաստանի Դաշնության տարբեր քաղաքներից, իսկ 1-ը Ամերիկայի Միացյալ Նահանգներից։ Every week. Շնորհավորում ենք Ռուզաննային, որն արդեն 8-րդ բաժանորդն է, ով անակնկալ ճամփորդություն է ստանում օրանժից։ Վստահ ենք, որ եղբոր հետ արձակուրդը ուրախալի անակնկալ է։ Մեր մյուս բաժանորդներին պարզապես խորհուրդ կտանք խրախուսել արտերկրում ապրող իրենց ազգականներին ու մտերիմներին, ավելի հաճախ զանգահարել իրենց օրանժ համարին։ Բարեկամներ, հրաժեշտից առաջ ձեզ տեղեկացնեմ, որ ուրվագծի տեղավորում Պետրոս Ղազարյանը այսօր զրուցելու է ժառանգություն կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանի հետ։ Այսօր այսքանը, բարեկամներ, Էպիկենտրոնի այսօրվա հիմնական թողարկումն ավարտվեց։ Ձեզ սիրոսություն, մինչև վաղը։